Բարևձեզ սարգելի հայրենակիցներ, բարևձեզ սարգելի Սամվել Բեկտաշյան, գծի վրա է Շուշի քաղաքից, բոլորիս ծանոթ Սամվել Բեկտաշյանը, ողջույն, ողջույն ձեզ, հարգելի Բեկտաշյան, այսօր ես հատկապես հրավիրել եմ ձեզ մի քանի միջազգային թեմաներով, նաև Ֆրանսիայում տեղի ունեցած վերջին իրադարձությունների շուրջը, որտեղ ցեղասպանության չճանաչելը ֆրանսիական տարածքներում սենատը ընդունեց որպես պատժելի եւ տեղյակ եք ամեն ինչին անցու դարձին ամբողջ հայությունը այսօր ցնցում է եւ ոչ մեկը չկա Փարիզ բուն իմաստով որովեւ նախազգուշական գոնե կրակոց չեմ ասում ինչ որ մի քանի նախադասություն ասի արդյոք մենք գտնվում ենք նոր ճանապարհների վրա թե խաչմերուկները կրկնվում են ես ձեզ հրավիրել եմ պարզապես որպես գիտակից իմացող պատմություն տեսություն ռազմավարություն ես բոլորը որովհետեւ մեկնություններ անեք մինչև այդ ես հանրությանը ներկայացնեմ մի քարտեզ որին բոլորը ծանոթ են բայց այսօր ստիպված մոռացության են տալիս այդ քարտեզը հիմա ես էկրանի վրա ցույց կտամ մեծ պլանով ահա սա է դուք տեսնում եք չէ այս քարտեզը ուրեմն այստեղ բացատրում եմ Սա Պենտագոնի սկզբից հայտարարվեց որպես գաղտնի մշակված ծրագիր արևելքի բաժանման, որտեղ հստակ երևում է Պակիստան, Աղվանստան, առաջացել է նոր պետություն Բելուջստան, Պարսկաստանի հարավ արևելյան մասում։ Պարսկաստանը մեծացված է Աղվանստանի հաշվին այս տարածքներով, Պարսկաստանը զիջել է իր տարածքները Ադրբեջան կոչվող մասը։ Այսօրվա Ադրբեջանի Հանրապետությանը այս հարցը նույնպես մեզ համար դարձել էր այսպես ասած անհասկանալի, որովհետև Ադրբեջան պետությունը, խոսքը վերաբերում է նախկին սովետական Ադրբեջանի մասին, որը մեզ հետ վիճելի հարցեր ունի Ղարաբաղի հետ կապված, այս քարտեզում Ղարաբաղը զիջված է Ադրբեջանի, ինչպես նաև զիջված է Պարսկաստանի մի մասը, որտեղ թուրքալեզու ադրբեջանցիներն են ապրում եւ Նախճեվանն է նույնպես Ադրբեջանի կազմում կարճասած առաջացել է մի Ադրբեջան նոր տեսակի պետություն Պարսկաստանի հաշվին եւ Հայաստանի հաշվին պարզ է Հայաստանին տրված է 12000 քառակուսի կիլոմետր այս նոր քարտեզում հիմնականում Արդվինի Ղարսի նահանգի մի մասով, Արարատ լեռով եւ Իգդիրիով։ Այսինքն Հայաստանի այսօրվա 30000 քառակուսի կիլոմետրին ավելացված է եւս 12 եւ մոտավորապես դա հավասար է եթե հանկարծ այսպես ստացվի Ղարաբաղի եւ հարակից շրջանների տարածքին։ Այսպես ասած, սա այդպես ինչ պիտի անենք, ուրիշ բան չունենք հնարելու։ Առաջացել են նոր պետություն, որը կոչվում է Քրդստան։ Քրդստանը ունի Սև ծովի հետ բաց ճանապարհ, հիմնականում զբաղեցնում է հայկական պատմական Հայաստանի ամբողջ տարածքը, Վանով, Մուշով եւ այլն։ Ես սա քարտեզի վրա ցույց եմ տալիս, դուք երևի չեք տեսնում, բայց հանրությունը դա տեսնում է։ Ուրեմն դրանից հետո գալիս է Սիրիան, Սիրիայի, որ այսօր ծանր դրության մեջ է, այս նոր քարտեզում Սիրիան պատկերված է վիճերկրական ծովից անջատված ամբողջովին, մի մասը տարածքները կորցրած, որը Քիրկուկի հետ միասին ինչ որ նոր պետություն է առաջացել։ Այստեղ տեսնում ենք նաև Իրաքը, բաժանված է 3 մասի, որը մեկը Քիրկուկի շրջանն է, որտեղ քրդերն էին ապրում, բայց հիմա դրա տակն էլ է վերցված, եւ Սյունիներն ու Շիաները անջատված են Պարսկաստանի պարսկական ծոցի մի նավթաբեր հանքերը եւ Քուվեյթը եւ արաբական թերակղզու Սահելը միացված պետություն են կազմում։ Առաջացել է նոր Հորդանան, նոր մուսուլմանական մի պետություն, որը որ իր մեջ Մեքքան եւ Սուրբ Մեդինա քաղաքներն են վերցնում,
եւ այլն։ Կենտրոնական մասում այսպիսի փոփոխություններով կարտես, որը զայրույթ էլ առաջացնում, մի մասին ուրախություն, մի մասին պարգևում էր համբերություն, հիմա դրությունը այսպես է։ Ես կուզենայի իմանալ ձեր կարծիքը այս քարտեզի գոյության հրատարակման ինչու համար, որովհետև այս քարտեզից արդեն որոշ բաներ ստեղծված են, որոշ բաներ հերթի են դրված։ Իրաքը ամբողջովին վերակառուցված է։ Սիրիայում պատրաստում են այդպիսի վերակառուցման։ Իրանը այսօր կամ վաղը արդեն ամերիկյան սովային նավատորմը երկու ավիանոսեսներ մտածեցող բասիստոց եւ այս վիճակի մեջ կարծես ծրագիրը իրականանում է։ Մենք պետք է ինչ որ բաներ հասկանանք եւ մտածենք։ Մենք որտեղ ենք գտնվում, առաջինը ուր ենք գնում, ինչ է սպասվում մեզ։ Ձեր կենսափորձը, ձեր պայծառատեսությունը, որը դուք ունեիք 36 տարերի կապակցությամբ, այ Հայաստանի, այ հայկական այբուբենի, քրիստոնեության, մարգարեությունների եւ այլն, ես չէի ուզի, որ այդքան խորը գնանք, այլ պարզապես միայն մեկնաբանեք Ֆրանսիայի սենատի որոշումներից բխող անուշություններն ու նաև եթե դառնություն է գզգում դառնությունները, այնպես ինչպես դա տեսնում եք ձեր տեսակետով, ձեր մտածողությամբ, ես տրամադրում եմ ձեզ արդեն դուք գծի վրա։ Ահա Ստեփան ջան, շնորհակալ եմ քարտեզին ծանոթացնելու համար։ Ես մի քիչ այլ տարբերակով եմ տեսել քարտեզը։ Կխնդրեի ինձ ուղարկեիր ավելի հանգամանալի ծանոթանալի, բայց ինչ է կատարվում ընդհանրապես։ Ուրեմն 1915 թվականի ուղղությամբ կատարված այս 100 տարվա ընթացքում միակ նվաճումը դա Արցախյան ազատամարտն էր։ Այսինքն 1915 ցեղասկանության բանության վերաբերյալ ուղղորդված որևիցե ջանք մեր ազգի, հայերի, հա, 100 տարվա ընթացքում որևիցե արդյունք շոշափելի չի եղել, միակ արդյունքը եղել է Ղարաբաղյան ազատամարտը եւ ազատագրումը թուրքերից։ Հիմա նույնը Ֆրանսիան 7-8 տարի առաջ ընդունեց օրենք, քրեորեն հետապնդելի առարկ, Ֆրանսիան ինչ ընդունվեց հունվար 23-ին, 24 առավոտ Հայաստանի օրով, և 7 տարի սարեցրած պահեցին, և այդ 7 տարի սարեցնելու նպատակը նա էր, որ արեմտե հայության ուշադրությունը շեղեն Ղարաբաղի զորացումից, որովհետև ամբողջ աշխարհի հայությունը սևեռվեց, հավաքվեց և սկսեցին իրոք Արցախի զորավիկ լինել, զորացմանը ծառայել, և կարողացան իրենց նպատակին հասնել, դադարեցին արդյունարար ներդրումներ Արցախ աշխարհում, բնակեցման, տնտեսական, ռազմական եւ այլ կտրվածքներով։ Հիմա նույն Նիկոլաս Սարկոզին, որը ազգությամբ իհարկե հրեա է, իսկ հրեաներին շատ լավ գիտենք, եւ ինքը անակ չէ, ինքը ներկայացնում է իր ազգի գաղափարախոսությունը, իրականացնում է գաղափարախոսությունը, որոնք իհարկե կազմակերպեցին 15 թվականի ցեղասպանությունը, մեր իսկ։ Այսինքն այս ամբողջ կտրվածքը, երբ որ դիտում ես, դրա այդ մեկտեղ Սարկոզին, երբ որ Երևանում էր եւ ճար խոսք ասեց, երբ որ եղավ ծերնակա բերդում եւ խոսք ասեց, իր ճարը շատ նման էր Հիտլերի ճարին։ Սովորաբար դիմացինի մտահոգության մեջ մտած մարդը դեմքի մկանային համակարգով, արտահայտչած միջոցներով
ամբողջովին դերային վարք է դրսևորում եւ որպես կիսում է քո մտահոգությունը Սարգսյանի դեմքը նման էր հակագազի հակագազ հակցրած դեմքի ջղաձգումներով ինչ մեր կիսում էր այսպես ասած մեր ցավը Սա ուղղակի ոչ այն նորմալ մարդ կամ մի քիչ հոգեբանության մոտ մարդ կհասկանա, որ մարդու ասած խոսքի անկեղծության չափը։ Հիմա ռազմաքաղաքական առումով եւ դաշինքների առումով եւ որ դիտարկում ես, ամբողջ նույն Ֆրանսիայի, Եվրոպայի արեմցյան ուժերի հիմա միակ թիրախը անցում այն, դա Իրանն է, Պարսկաստանը։ Եվ Պարսկաստանի դեմ միակ հակակշիր ուժ զենք արեմցյան ուժերի պետությունների համար գերդերությունների դա Թուրքիան է։ Եվ արդեն իսկ Թուրքիան լինելով ՆԱՏՕ-ի անդամ եւ լինելով գործիքը ամերիկյան ինչ որտեղ եվրոպական պետությունների կամակատարության առումով, հա՞ Եվ որով կարողանում են որպես մահմեդական գերտերություն Իրանից խլել առաջնորդությունը, մեկ էլ մերժում են Թուրքիային, ստեղ հակասող անտրամաբանական խաղ կա։ Մի կողմից լարվածություն Իրանի նկատմամբ ուժեղանում է, մյուս կողմից Թուրքիային բերում են հակասությունների մեջ նույն ՆԱՏՕ-ի անդամ երկրների, նույն Ֆրանսիայի հետ, որից է տրամաբանություն չկա։ Եթե ասենք բարոյական մարդասիրական մղումները այդքան հզոր էին եւ այն, ապա 7 տարին այդ ամբողջ հասկանալու համար շատ հեշտ էր։ Հետո եթե հայերի համար մտածում են, ապա Արցախը թող ճանաչվի առաջին իրենց կողմից։ Միջազգային իրավունքի որից է նորմ ամբողջովին ապահովված է, պահպանված է եւ ոչինչ չի խանգարում Արցախի հանրապետությունը ճանաչել։ Սակայն դա չեն անում, որովհետեւ իրենց խնդիրը մեզ օգնելը չէ։ Ես մտահոգ եմ ինչի համար։ Մտահոգ եմ, որ նախ նույն Թուրքիայի մտավորականությունը, որոնց հետ փորձում եմ երկուսել, լսել, հասկանալ մարդիկ ինչ են մտածում, իրենք հստակ հայտարարում են, որ իրենց երկիրը կառավարում են հրեաները։ Ես մտահոգ եմ, որ ինչ կեր 15 թվականին էր երի թուրքերը ազգությամբ հրեա կարողացան թուրք անգատար թուրքին, քրդին դու դեմ հանել հայերին, ասին կրվեցնել եւ իրենք արդյունքում կարողացան հայկական բարձավանդակը բուն սուրբ երկիրը մաքրել կարողացան։ Մնաց արևելյան հատվածը, մի կտոր, որ Հայաստան Արցախն է մնացել, այսինքն նույն խաղին անչափ նման է հիմա ինչ որ կատարվում է։ Իդեպ 100 տարի հետո, մեկ դար հետո ծերակիրը նույնն է, նույն դարասկիզբը, նույն մոտենում է 15 թվականը եւ այլն։ Այսինքն խնդիրը ինչում է կայանում։ Իրենք գիտեն, որ այդ օրենքը ընդունելու արդյունքում հակադրելու են երկու ժողովրդին։ Պարզ մտածությամբ հայը, պարզ մտածությամբ թուրքը, իրենք իրենց մեջ ճշնամտությունը խորանալու է, որովհետև իրենք խոշոր քաղաքական մտածողության օժտված չեն եւ ակնհայտ հրահարվում է հայ-թուրքական հակամարտություն ուղղակի, որովհետև միայն այդ օրենքը ընդունելը չի, որ կարելի է ցեղասպանության խնդիրը լուծել կամ կարգավորել։ Այսինքն սրանով հարց չի լուծվել, սրանով եւս մի բացական քայլ է կատարվել փոխմբռնման հակառակ։ Հիմա այս գործընթացները շարունակվելու են, վերացումը ճշտամտությունը խորանալու է հայերի թուրքերի միջև։
Թուրքիայում հայ-թուրք ժողովրդի ազգերի միջև արդ երկրում եւ դրանք լոկալ տեղային ընդհանրումներ է սկսելու եւ դա աճելու դառնալու է միջազգային, ասենք հայ-թուրքական բախումների հերթական սցենար է, պաստորեն դա իրենց ներկայացում։ Հիմա այս պահին ես կարծում եմ, որ հստակ համոզված լինելով, որ հերթական որոգայթն է լարված եւ ուրիշի ձեռքով իրենց ծրագրերը լուծելու հերթական քայլն են անում հրեաները, ես կարծում եմ, որ այ հիմա թուրք մտավորականությանը հարկավոր է անընդհատ ակտիվ լուսաբանել, որ ձեր ազգին, որը պատմականորեն երիտասարդ ջահել ազգ էր, որը նոր նստակյաց կյանքի սովորում էր, պատմության, մարդկության պատմության մեջ հանցագործ մարդասպան դարձրեց հրեան, այսինքն այդ ամբողջի կատարողը թուրքն էր, բայց հեղինակը հրեան էր։ Եվ իրենք հիմա, երբ որ աշխարհի առաջ դարձել են մարդասպան, եւ այդ մարդասպանի պիտակ իրենց վրա է, դրա հեղինակները հրեաներն են։ Հարկավոր է այս կտրվածքը ներկայացնել, լուսաբանել, որ թուրք մտավորականը կարդա, հասկանա եւ այս գաղափարը տարածի իրենց ազգի մեջ, որպեսզի մոտ ապագայում այս ամբողջը չվերածվի մինչ էթնիկական բախումների։ Իսկ մենք լավ գիտենք, որ Թուրքիայի տարածքում բավականի շատ հայեր կան եւ իրենց համար հարկավոր է լուրջ մտահոգվել, լուրջ։ Եվ Ստեփան ջան, կարծում եմ, թե շատ վատ բան ա կատարվել, որովհետեւ ըստ իս միակ անելիքը 15 թվականի ցեղասպանի լուսման հետ ցեղասպանության եւ Հայաստան արմտահայության խնդրի լուսման, Հայաստանի արմտահայաստանի հարցի լուսման միակ արդյունարար քայլը դա Արցախը հզորացնելն է, արդյունքում նաեւ Հայաստանը։ Այս եղածը հզորացնելու մեջ է մեր միակ անելիքը։ Ստեղ հզորացար, հետո ամեն ինչ կարգավորվելու է։ Այլապես այսպես ջլատում են մեր բոլոր ուժերը, քաղաքական, նյութական, հուզական, ազգային, դավանաբանական, բոլոր մեր արդյունքում ես արձանագրում եմ մի փաստ, որ լարված է հերթական թակարդը հայ թուրք միջ ազգայնական հակասությունների սրման նպատակով, եւ որը օրեր հետո իր ցույց է տալու, ես իր պատողները տալու է հրան տիկը, կարծում եմ, թե այնքան էլ վաղ չէ այդ օրը, երբ որ հերթական սողը գնաց, իսկ հիմա պաշտոնապես պետականորեն է խրախուսվում դա։ Դա ամենահրեշավոր բանն է կատարում, եւ որ պետական այրերի ձեռքը քաղաքական խաղաթուղթ է տրվում պետության անվան տակ, ամենաթողության մղել իր անկատար զանգվածին։ Այս մտահոգ եմ դրա համար, Ստեփան ջան։ Հիմա դու մտահոգ ես, որ թուրք զանգվածը հայ զանգվածի հետ թշնամության լարվածությունը կբարձրացնի։ Այդ կարգին ես մտահոգ, հետա մտահոգությունը շատ։ Եվ սպասվի, որ արդյունքատու տեղ ունենա։ Բայց ես մի անգամ էլ քարտեզը ցույց տամ, երևի նորից այդ քարտեզի վրա մի երկու բան ասեմ, դուք նայեք, տեսեք ինչ է ստացվում։ Հայաստանը այս քարտեզի մեջ Զանգեզուրը պահել է իր տրամադրության տակ, բայց Ղարաբաղը եւ մնացյալ տարածքները, որոնց այսօր վրա Ղարաբաղի հանրապետությունն է հաստատված, բոլորը զիջված է Ադրբեջանի։ Նախիջևանը ներքևի մասով պարսկական Ադրբեջանով միացած է Ադրբեջանի։ Այս մեկ մի պետություն։ Մեզ փոխան Ղարաբաղի հատկացված է
Massis Sarı Ararat'ı, որի շուրջը մենք երազում ենք շուրջ պար բռնել, այդ երազանքը կատարվում է, այդպես է դրված քարտեզի մեջ։ Իգդիրի նահանգը, որը հարուստ է կերակրի աղով, Ղարսի մի մահատվածը, Ղարսի նահանգի, և Արդվինը ոնց որ, երևի Արդվին, Արդահանի մի մասն էլ դրված, բայց դեպի ծով մուտք չկա, հասնում է մինչև Վրաստանի սահման։ Սա մեզ համար, որը որ այսպես ասած պետք է մենք հաշվի առնենք, որ մեր մասին մտածել են։ Դրանից անմիջապես արևմուտք, որտեղ Համշենը հայերն են ապրում, Արդահանը նաև, Արդվինը նորից, Ղարսը, Վանը, Վան, մինչև իշտում է Կիլիկիայի մասերը, այդ բոլորը ներառյալ Պարսկաստանից էլ մի մեծ հատված Քրդստանով, ազատ Քրդստան է գրված։ Այսինքն քուրդերը ստանում են մի պետություն, որը իր տարածքով հավասար է համարյա Թուրքիայի այս մնացյալ մասին, որը պատմական Հայաստանի հողերն են։ Հիմա տեսեք ինչ է ստացվում։ Մեր այսօրվա հայկական պետությունը չի ընդունում, որ իր տարածքում, ինչպես Ֆրանսիան, ցեղասպանությունը չճանաչողները կդատապարտվեն բանտարկությամբ և տուգանքով։ Ֆրանսիան առաջ է անցել։ Այս նշանակում է, որ Հայաստանը, հայկական պետությանը, Սարկոզի նեկավ և ասեց, որ ես ընդունում եմ, դուք հանկարծ չհամարձակվեք, որոցը քայլ անել այդ ուղությամբ, որովհետև դուք պիտի Թուրքիայի հետ պայմանագիր կնքեք սահմանների վերաբացման և այլն։ Եվ այդ սահմանները պետք է արդեն ոչ թե թուրքերի հետ լինել, այլ քրդերի, այսինքն Հայաստանը ֆիզիկապես թուրք պետությունից անջատվում է քրդական պետությամբ։ Եվ պարզ է, որ քրդական այդ պետությունը և Հայաստանը ոչ մի իրար հետ պատմականորեն թշնամություն չունեն 15 թվի ձեզքով։ Ճիշտ է, հիմա քրդերը ասում են, որ մեզ թուրքերը այսպես պատրաստեցին մարդասպանության, բայց հիմա նոր սերունդը, ինչպես նաև հայկական կողմը, պատրաստ են, մի մոռացեք, որ երկու պետություններն էլ նույն լիբերալ բուրժուական կամ սեփականատիրաշա շուկայական հարաբերությունների վրա են նստած, որը որ այսօր համաշխարհային բանկերը հսկում են։ Հետևաբար մեզ ոչինչ չի սպառնում, ոչնչացում բան։ Հնարավոր է Հայաստանում որոշ չափով հայեր, բայց նրանց որակական հատկությունը, որակը, այսինքն որը որ պահանջատեր պիտի լինի և այլն, պիտի հարց տնի բան, նրանք քիչ-քիչ կարծես թե վերանալու են այս տեսակը։ Այսպիսի մի բան ազգացվում, որ այս բոլորի բալանին հետևյալն է, այդպես կլինի, ոնց որ հիմա խոսում ենք, եթե Հայաստանի այսօրվա պետությունը չընդունի մի օրենք, որով ցեղասպանությունը չճանաչողները կդատապարտվեն և կտուգանվեն, այսինքն անմիջապես առաջիկա մի քանի շաբաթների ընթացքում դրվի գերագույն խորհրդի կամ ազգային ժողովի առաջ այդ հարցը Ֆրանսիայի հետևից գնան իրենք։ Եթե այդպես չեղավ, նշանակում է այս ամեն թատրոնը վերջանում է այս քարտեզով։ Հիմա այս քարտեզը, որը դրված է, որը ներկայացվում է, որքանով է ձեռնատու կամ համապատասխանում մեր երազներին։ Մասիս Սարը, ես ձեզ ասեցի, տրվում է, Իգդիրը տրվում է, Ղարսի մի մասը և Արդահանի մի մասը, բաց ծով չի լինում, Հայաստանի ամբողջ տարածքը լինում է 30,000 × 42,000 քառակուսի կիլոմետր, մի քիչ ավել, մի քիչ պակաս։ Ղարաբաղը չկա, նորից եմ հիշեցնում, և դուք քանի որ Ղարաբաղից եք խոսում և այդ միտումը զգում եք, որ Ղարաբաղը այսօր կոնսերվացված է հետագա զարգացումների առջև, այսինքն ինչ որ պիտի լինի, հետո պիտի լինի, բայց ես մեր հաղորդումը նախազգուշական է ամբողջ հայության համար, 12 միլիոնի, որ նայեն, մտածեն և իրենց անելիքները անեն, ուրախանան Սարկոզի
այս քայլերով, թե մտածեն, տխրեն, հաշվարկեն, ես չգիտեմ, ես որոշում չկայացնող չեմ, բազապես մեկնաբանում եմ։ Իսկ ձեր զգուշացումներին, որ հնարավոր են 14 տվի կրկնություններ, ես ավելի մանրամասը ասեմ, որ 1878 թվականից հետո Բերլինի վեհաժողովում, երբ որ դրված էր հայկական հարցը Թուրքիայի Օսմանյան կայսրության տարածքներում, եւ դա ուժգնորեն ծեծում էին գերտերություններ այն ժամանակա Ֆրանսիան, Անգլիան, Ռուսաստանը, որոնք եկան այն մտքին, որ Թուրքիան Սուլթանը պետք է զիջի պետականության ստեղծմանը, դա վերջացավ 96 թվականի ջարդերով Թուրքիայի տարածքում 300 000 հայ կոտորվեց, դրանից հետո 1908 թվականի հեղափոխությունը, բուրժուա դեմոկրատական հեղափոխությունը, որտեղ երիտ թուրքերը եւ հայ հեղափոխական դաշտակցությունը հասան Սուլթանի տապալմանը, ստեղծվեց նոր պետություն, դեմոկրատական ժողովրդավար, ընտրվեց Մեջլիս, 909 թվականին տեղի ունեցավ Ադանայի ջարդերը, որտեղ 30 000 հայ ոչնչացվեց, 15 թվականին գիտեք ինչով վերջացավ, բայց մինչև 15 թվականը, 1914 թվականի հունվարին, Եվրոպայում, ինչպես այսօր են որոշում, որոշեցին, որ հայկական հարցը այսպես պետք է ընթանա, եւ երիտ թուրքերը համաձայնվեցին, որ հանձնաժողովը, որը պետք էր պատմական Հայաստանը, որը այսօր նկարում տեսնում ենք որպես Քրդստան, առանձնացվի եւ հայտարարվի հայկական վիլայետներ ինքնավար իրավունքներով, հետագայում առանձին պետություն դառնալու հերանակարով։ Եվ այդ հանձնաժողովը 14 թվականի հունվարին, 1914 թվականի հունվարին եկավ Թուրքիա եւ սկսեց սահմանային փայտերը խփել հայկական վիլայետների եւ թուրքական պետության միջեւ։ Այդ աշխատանքներով էր նա զբաղված, ի ոգևորություն այս ամբողջ աշխատանքների, այդ վիլայետների կենտրոն Էրզրումում հայ հեղափոխական դաշնակցությունը նշեց իր 8-րդ համագումարը, ամռանը, հուլիսին, որից հետո որոշում ներկայացվեցին թեթևակի, բայց համաշխարհային առաջին պատերազմը, որը սկսվեց, այս ամենը իջիկ դարձրեց, բայց Թուրքիայում լարվածությունը հասած էր պիկի, որ Հայաստանը, հայերը անջատվում են Թուրքիայից, նրա մարմնից, հետևանքները եղավ բոլորի հայտնի իրադարձությունները։ 14 թվականի հանձնաժողովի, հանձնախմբի աշխատանքների մասին ոչ մի անգամ չեն խոսում, որպես հայերի երազանքը կատարված է արդեն, արդեն սահմաններն են խփելու ու հանկարծ փոխվեց։ Հիմա իրադարձությունը շատ մոտ է այդ երևույթին, իշքանով ամբողջ հայությունը ցնցում է, ինչպես 14 թվականի հունվարին, երբ այդ հանձնաժողովը արդեն աշխատում էր։ Դաշնակցությունը ազատ համագումար արեց այդ վիլայետների մայրաքաղաք Էրզրումում, 8-րդ համագումարը։ Պետությունը արդեն այսօր վաղը երևում էր ու հանկարծ պատերազմ։ Արդյոք պարզապես մեզ հայտնի չի սկսվող պատերազմի օրը Պարսկաստանի հետ, Թուրքիայի հետ, այս արևելքում ինչ-որ բաներ խառնվելու են իրար, Սիրիան, Թուրքիան, Իրանը, Ամերիկա, Իսրայել, եթե համաշխարհային պատերազմ չլինի, ապա կլինի համա մերձավոր արևելքի պատերազմ, որի մեջ ինչ դիրքում կամ ինչ վիճակում կհայտնվի Հայաստանը։ Պատկերը կրկնվում է նույնը։ Դուք ասեցիք, որ պատմությունն է այսպես մեզ զգուշացնում, մանավանդ որ դերակատարները նույնն են, ցնծությունը, որը ամբողջ հայությանը պատելա, մենք արդյոք սառը ջուր չենք լցնում այդ ցնծության վրա, չեն կարժանանա երկուսը սպարսավանքի այս նախազգուշացումների համար,
Չենք, այսինքն անհասկանալի դառնա, թե ինչու համար եք մենք այսպես մտածում։ Միգուցե երեւ երկու խոսքը դրա մասին ասեք, մեր եւ մնացած հայերի տարբերությունը, որոնք ցնցում են, ուրախանում են, գրում են, կոչում են Viva France, ինչպես մի ժամանակ կանչում են Viva Euro։ Բայց հանկարծ ամեն ինչ փոխվեց։ Եվ ինչու համար քրդական պետությունը պիտի առաջանա, նույնիսկ չկիսվի իր տարածքներով հայկական պետության հետ։ Այսինքն ստացվում է այնպես, որ այս քրդական պետությունը, որ գրած է ազատ Թուրքիայի տարածքների վրա, որը ոչ մշակութային, ոչ պատմական, ոչ պետական, ոչ ճարտարապետական, ինչ ուզում եք ասեք, ոչ մի ընդհանրություն չունի այդ տարածքների հետ, հանկարծ դառնում է պետության տեր, արդյոք սա ժամանակավոր մի անցումային շրջան չի այն տիրոջ համար, որ այս հողամասերը խլելով պատմական տիրոջից վարձակալական ամրացնում է այդ իրավունքները չունեցող քրդերին, հետագայում ինքը սեփականաշնորհելու համար իրան, մեջտեղից վերացնելով քրդերին, ինչպես ժամանակին մեջտեղից անետացան ամերիկյան հնդիկները։ Ես ձեզանից որոշակի պարզաբանումներ եմ սպասում այս առումով, խնդրեմ։ Ստեփան ջան, նախ այդ քարտեզի նկարագիրը տվեցիր, դա մի տարբեր տարբերակներով էլի հրատարակվել տվել է դեր 80-ական թվականներին, աշխարհի զարգացման, վերաձևման տարբերակներ։ Տարբերակները, ճանապարհները տարբեր են, բայց նպատակը մեկն է։ Ուրեմն ունենալով Քրդստան, ունենալով Ադրբեջան, այդքան մեծ, եւ կապ հաստատելով միջին ասեմ համեդական, այսինքն Թուրանի ծրագիրն է իրականացվում, իսկ Թուրանի ծրագիրը խրախուսվում է Ամերիկա գերտերության կողմից մեկ նպատակով, Չինաստանի վրա ազդելու համար, որովհետեւ Չինաստանի հյուսիս արևմուտքում 120 միլիոն ավել մահմեդական է ապրում, եթե ոչ շատ։ Ես ասում եմ մի 5-6 տարվա տվյալ, ես պահին տեղակ չեմ ավելի ստույգ, այսինքն իրենց խնդիրն է Չինաստանի վրա ազդելու համար մեծ մահմեդականության մեծ ճամբար ստեղծել եւ ներքաշել Չինաստանի այդ հատվածը և փոքել Չինաստանից, և այդ ընթացքում նաև հակամարտություններ առաջացնել։ Այսինքն այս ճանապարհին, այս հեռահար ճանապարհին, ռազմավարական, Հայաստանը փոքր լինելով հարմարեցնում են մի տեղ, մի անկյունում, որ դու այստեղ մնաս, դեղ ապրի, մենք կարևոր գործեր ունենք, հետո բանեք, վերջացնեք, հետո տեսնենք ինչ կանում։ Այսինքն մարդիկ, մարդ արարածը մեր ազգի հետ վերաբերվում է ինչքեր կենթանու տեսակի։ Սա է կատարվում և միանշանակ շատ վտանգավոր բան է կատարվել, վճիր որոշում, նորից են կրկնում, եթե կատարվել է ցեղասպանություն, ապա Ֆրանսիա պետությունը ոչ թե քրեական օրենք ընդուներ մեր ժողովրդին հետապնդելու համար, այլ պետությանը որոշակի պայմանների առաջ դներ, ինչպես արվեց Գերմանիա պետությանը, ոչ թե հալածանքներով միջազգային, միջէթնիկական հակայությունները սրեցին, այլ պարզապես թուրքեր, այլ այդ ցուգանքներ դրվեցին, հա, եւ մինչեւ հիմա գերմանացին աշխատում եւ վճարում է հոլոկոստի համար։ Չէ, այսինքն նախադեպ ունենք հրեական ցեղասպանության, չէ՞։
եւ նույն Ֆրանսիան հրեական ցեղասպանության ինչ վերաբերմունք ունեցավ պարզապես դրեց փոխհատուցման կարգ սահմանեց իսկ մեր պարագայում հակասություններն է սրում պարզապես ակնհայտ Եվ նորից եմ կգնում, անդրադառնում այդ շատ լուրջ բանին, որ 7-8-րդ տարին է ընդունված է օրենք, եւ այդ օրենքը ուժի մեջ չի մտել 8 տարի մտածված, որպեսզի այդ 8 տարվա ընթացքում սփյուռքայության ուշադրությունը շեղեն Ղարաբաղյան խնդրից դեպի մեր պապերի երկիր, մեր պատմական Հայաստանի եւ ցեղասպանության ուղղությամբ շերը։ Երբ որ նորից եմ կրկնում 1915 թվականի ուղղված հայերիս 100 տարվա ջանքերից միակ արդյունքը որ ունեցել ենք, դա Արցախյան ազատագրումն էր։ Ուրիշ ոչինչ չենք ունեցել։ Համարում եմ, որ սա 15 թվականի բեկորներից մեկն է Արցախը։ Եվ Այսօր թողել փաստացի նվաճումը, փաստացի ձերբերումը, որը խիստ կասկածի տակ է։ Եվ ուշադրությունը շեղել եւ ուրախանալ, որ այդ կարգի մեկ շատ մանկամիտ ենք մտածում պարզապես, շատ հուզական ենք վերաբերվում։ Հետո մեր քթից գալու է դա։ Եթե թուրք մտավորականությունը իրենց ազգի հետ աշխատան չտան, նախ եւ առաջ մորթվելու է Թուրքիայի հայությունը հիմա։ Եվ ասում եմ, ցիլերը մոտ օրերս Երևանում են։ Հաստատ Երևանում են։ Եվ որովհետեւ նորից 1915 թվականի նման պաշտոնական պետականորեն գործելու իրավունք է տրվել Ֆրանսիա գերտերության կողմից Թուրքիային այսինքն միջպետականեց խաղերի պարագայում պետության ղեկավարը Թուրքիա իրեն իրավունք է վերապահում այմա գտցնես ես ինչ եմ անելու եւ այլ եղել եւ ինքը գործելու է պետականորեն սա ամենահրեշավոր բանն է այդ նույն բաները ինչ որ կատարվեց 15 թվականին ձեռագիրը մեխանիզմը մտածողությունը նախապատրաստական փուլերը այս ամբողջը նույնն է Ստեփան ջան, այդ պատճառով բավականին լուրջ ես որևիցե շահավետ բան չեմ տեսնում այդ որոշման մեջ։ Որևիցե։ Բացի մնացած։ Եվ եթե թուրք մտավորականության հետ հիմա դու քո կապերով քո այդ լրատվականն է նաև այդ ինչա կոչվում ռոպագանդայի այդ ագիտացիա այդ միջոցներով եթե չնպաստեցինք եւ թուրքերի մեջ այն գաղափարը որ իրենք պատմականորեն ջահել ազգ լինելով իրենց հրեան դարձրել պատմական մարդասպան այս գաղափարն է հարկավոր իրենց մեջ մտցնել որ հիմա էլ իրենք ամբողջ աշխարհի առաջ մեղավորի տեսքով կանգնած փորձում են արդարանալ որ իրենք մարդասպան չեն Այս գաղափարն է հարկավոր գցել իրենց մեջ եւ առաջացնել իրենց մեջ հակասություններ, այն ինչ որ պատմական ճշմարություն է, Ստեփան ջան։ Այլապես դառը պատուններ ենք մենք ունենալու մի քիչ հետո։ Հարգելի Սամվել, եւ նորից կրկնվեմ, տեղը եկելա ես հիշացնեմ։ Դուք ասացիք պատմական մարդասպան դարձրեց Թուրքիային։ Թուրքին հրեան։ Հիշում եք սրանից առաջ մենք զրույց ունեցանք եւ ես կարդացի Փիլոն Ալեքսանդրացու տողերը, որտեղ ասեց. մենք պիտի մեր հողի վրա ստեղծենք մի պատմական անձ, որին պիտի պաշտեն մնացածները եւ Հայաստանն է նույնպես, որտեղ Հայաստանը չի մեզ համար սուր հողը։ Բայց մենք պիտի ստեղծենք այդ պատմական անձը, որը քայլել է մեր սուր փողի վրա։ Դրանց մեջ նմանություն չես գտնում պատմական աստծո որդու սարքելը, պատմական հանցագործ սարքելը 2000 տարի հետո, պատմական
pastere ամրացնել, սարքել, մոգոնել, գրել, փոխել այն ազգին, որի մասին դու խոսում ես։ Հետևաբար մեր դիրքը այսօրվա դրությամբ ինչպիսին պիտի լինի։ Չէ՞ որ մենք շղթաներով կապված ենք այդ ազգի հետ, որը ծնեց մեզ համար պատմական անձ Քրիստոսը մեզ համար, որպեսզի նա շրջի իր հողում, հետո գա մեր հողը, դառնա մեր Աստվածը, մեր Աստվածներին ոտատակ տալով, որոնք հայտնի էին որպես Աստվածների երկրի Տերեր իրենց ժողովուրդներով։ Այս թեման թողնենք մի կողմ, բայց քանի որ ասեցի պատմական մարդասպան արդեն թուրքը հայտարարված է, դրանից ինքը շուտ չի պրծնի ու չի կարող ազատվել, որովհետև մենք էլ չենք կարող ազատվել պատմական անձ Երուսաղեմում շրջած Հիսուսից, որովհետև երկուսն էլ ձեռակերտ են։ Մեզ համար շատ ծանր է վիճակը, և հայ-թուրքական հարաբերությունները մեր ձեռքում էլ չի, թուրքերի ձեռքում էլ չի։ Այստեղ հայտնվել է ոգեղեն մի թշնամություն, ոգեղեն թշնամություն, որը եթե մենք չընդունենք էլ, որ դա թշնամի է, միևնույն է, նա մեզ թշնամի է ճանաչում, նույնը թուրքը մեզ թշնամի է ճանաչում, նա ճանաչում է իր տեսակի նկատմամբ ոտնածուկություններ կատարած առաջին ազգը, ինչպես մենք ենք ճանաչում մեր տեսակի նկատմամբ ոտնածուկություններ կատարած առաջին ազգը, որը ֆիզիկապես է մեզ ոչնչացնում, բայց մենք երբեք չենք մտածում մեր տեսակի նկատմամբ հոգևոր ոտնածուկություններ կատարածի մասին, որը դա նյութական չի, հաց չի, ջուր չի, մարմին չի, սրանք մտածելու բաներ են, որ պիտի քննարկվի։ Թողնենք դա, ես ուզում եմ իմանալ Հայաստանում այս տեսակի զրույց թերթերում, տել հեռուստատեսության պետական այրերը կամ պատասխանատուները անցկացրել են այս օրերին։ Ինչքան հետևացել եմ, նման բան չի կատարվել, բացի գովերգումը, որ պատմական արդարությունը հաղթանակեց, և այլ և ծորոմականություն, և հարցը թույլ հիշեցրեց այդ սամանների բացման այդ ձեռնարկումը, որ Հայաստանի նախագահի թուրքերի միջև, Թուրքիայի միջև կայացավ, հաստորեն Թուրքիան, որը կործրել էր Իրաքի պատերազմի ժամանակ համեդական աշխարհի առաջնորդ լինելու այդ պաշտոնից զրկվել էր, քանի որ տրամադրել էր համեդական Իրաքի ռմբակոծելու համար օդակայաններ ինքնաթիռների, հիմա մենք օգնեցինք, որպեսզի Թուրքիայի վարկանիշ աշխարհով մեկ բարձրանա Մահմեդական աշխարհի առաջ, որովհետև իվերջո նախապայմանները կողք դրեցին սկզբից, հետո Թուրքիան նախապայման դրեց Ղարաբաղը, թե ես քանի դեր իմ եղբայր, փոքրիկ եղբայր Բաքվի հարցերը չի կարգավորված, ես չեմ կարող սահմանները բացել։ Այսինքն մեր աչքի առաջ կատարվեց մի շատ պարզ խաղ կատարվեց, որով խաղարկվեց հայերիս այդ գիքորությունը ու ուղղամտությունը դիվանագիտական, արդյունքում Թուրքիայի վարկանիշ աշխարհում մեկ բարձրացա, որովհետև ինքը իր ցույց աշխարհի մի փոքր կտոր Բաքվի, մահմեդական Բաքվի դեմ դուրս եկավ աշխարհի գերտերությունների, դրանով իսկ մահմեդական աշխարհը նորից սկսեց ծափահարել, և դա արվեց մեր կոտրած ձեռքով պարզապես։ Այսինքն, երբ որ գործողությունների ընթացքը դիտարկում ես նաև մեր օրերում, պարզապես մեզ այն բանի առաջի դասարանի երեխու նման խաղարկում են, մենք էլ խաղում ենք այդ խաղը։ Եվ Փարիզում այդ հրավառությունները, այդ ոգեղենությունը, Փարիզի փողոցներում հիդայական երգեր երգելը, մի շատ տխուր ցավոտ բան կար, այդ դեղ պետք է, որ դուդուկի երգ լսեի, դեն ճիշտ կրներ, Ջիվան Գասպարյանը
Garu duduk navakeret ambogch et hamatekstum. Եվ հիշեցներ, որ դու հայ ես ու այդ ուրախությունը քոնը չի, քեզ հարկավոր է սթափ սառը դատել եւ ոգևորվել, որովհետեւ ոգևորված ժամանակ մարդը միշտ գործում է սխալ է գործում, միշտ։ Հետո սովորական ձեռնորսները գիտեն, որ ամենախոշոր ձուկը բռնում ես, երբ որ կերիկի վրա դրված կերակուրը մեծ է, համեղ է եւ այլ եւ այլ։ Այս հունվար 23-ի որոշումը, որոնց դիր մարնի, շատ նման է այդպիսի մի խայցի, Ստեփան ջան։ Ես ինձ համար սա մի անշանակ է սպեսը, խնդրեմ։ Ճիշտ ասած, ես լուր լսում եմ, փորձելով ազատվել պատասխանատվությունից նման հայտարարություններ կատարելու, բայց դու որ ասում ես, ես էլ վրա մի քանի տախտակ ավելացնեմ։ Որը դուրս է գալիս, որ Դավոսում Էրդողանի եւ Պերեսի միմյանց ցեղասպանության ասես երանգներ խաղացնելը այս ամբողջ երևույթների նախասկիզբն էր։ Հրապ դինգի թաղումը, անպայման սպանությունը եւ ճող թաղումը նույնպես կապված ասրա է։ Որտեւ Հրանտ Դինգը ճիշտ նույն բաներն են ասում, ինչ որ դու ես ասում, որ դուդուկ պիտի նվագվի, վտանգավորա շատ, այդ օրենքը, որը սենատը առաջակաշել այն ժամանակ ազգային ժողովը, եւ այս բոլորը ինքը ասում էր, որ վտանգավորա, հանկարծ Հրանտ Դինգին դարձրեցին այդ օրենքի ջադագովը եւ սիմվոլը, արդեն անուններ են դնում, բան են դնում, ասես ինքը երկնքում ում ան ներկայացնում բողոքը, որ ես նույնպես դեմ էի դրան, որովհետև ասում էի դա լի է այսպիսի վտանգներով։ Նա իհարկե չէր ցույց տալիս այս քարտեզը, նա պարզապես փիլիսոփայում էր հայ թուրքական հարաբերություններում առաջացած պատմական հանցագործի եւ պատմական զոհի խնդիրներով, դրանով էր առաջնորդում։ Մարդ-մարդ հարաբերություններում ծակած անհասկանալի երևույթների վերաբերյալ են ասում, որ այստեղ խնդիրը չի պարզաբանված, թե ինչ է կատարվել, եւ այդ կատարման բալանին Թուրքիայի ձեռքին է։ Նա հետ էր ասում ու գնում էր առաջ։ Շատերը մտածում էին, որ նա պարտվողական է մտածում, զիջողական է մտածում, նման տրամադրություն ունի նաեւ Պոլիսում, Կոստանդնապոլիսում, Ստամբուլում հայ պատրիարքը, պատրիարքարանը, որը տարօրինակ է մտածում, ճշմարտ տակ է եւ այլն, բայց բոլոր դեպքերում այսպիսի օդի մեջ մի տարակարծիկություն կար, բայց ֆրանսիական սենատը անկարծ հայության ամբողջ կարծիքները բերեց մի կետի, միավորված կետի, Չարենցյան լեզվով ասած, դուք միավորվեք, զարդնիր լավո մռնեմ քզի երկի շուրջը։ Եվ դա տեղի ունեցավ։ Ոչ մի նախազգուշական, ոչ մի ծեր մարդ չի հայտնվել խոսակցության մեջ, որը պատմություն գիտի, ինչ որ կարող է խորամանկել օցի նման կամ զգուշություն ցուցաբերել, չէ։ Ստացվեց այնպես, որ հայ ամբողջ զանգվածը ինքնակառավարվող քաոսային մի միավոր է, որոնք հազիվ Ֆրանսիայում ձևավորեցին, հազիվ կարողացան ձևավորել մի քանի մտածողներով, որ թույլ չտան հանկարծ սենատի որոշումից հետո շենքի շրջապատում հավաքված հայերն ու թուրքերը իրար ֆիզիկապես վնասեն։ Այսպես միջոցառումն էլ չի կազմակերպված եղել, պարզապես մտածող հանրային մարդիկ եվրոպական քաղաքներից գնացել են, որպեսզի դա կասեցնեն։ Տեսեք ինչ աստիճանի է եղել դա։ Մենք սպասում ենք իհարկե, եկեք իրերը կոչենք իրենց անունով, որ Պարսկաստանը կամովին հորդու բորդ անելով Ամերիկային վերջը կհանձնվի, ինչպես Իրաքը։ Ռուսաստանը երբեք Պարսկաստանին չի գրավի,
Պարսկաստանին չի օգնի։ Չինաստանը մի քիչ կնեղանա, հետո նրան ցույց կտան այլ էժան նաֆտային աղբյուրներ արաբական։ Հետո հիշեք, որ երբ որ ստեղծվեց Ադրբեջանի Ադրբեջան պետությունը Սովետ Միության կազմում, արդեն այն ժամանակվա շահական Պարսկաստանը չճանաչեց այդ պետությունը։ Եվ այդ պետության անունը, Ադրբեջան դրված անունը, պատահական չէր։ Եվ այսօր այս քարտեզի վրա մենք տեսնում ենք, որ այն ինչ որ դրված էր այն ժամանակ 100 տարի առաջ, որ պետք է այդտեղ լինի Ադրբեջան պետությունը, եւ դա լինում է։ Եվ այդտեղ հայկական ֆակտորը ոչ մի դեր չի կատարում։ Հայերին այդտեղից մաքրում են որպես ավելորդ տար։ Սա իմանալի իհարկե օգտակար է հետագայում քաղաքականության մեջ կամ դիվանագիտական հարաբերություններում որոշակի ուղղություններ ընտրելու հարցում։ Եթե ասելիք ունեք, մի րոպե ժամանակ ունեք ծավալ։ Համ Ստեփան ջան, ամեն դեպքում որպես տեսակետ էր ես ամեն ինչ հնչում, ինձ համար դա համոզմունք է, քեզ համար էլ կարծում եմ քո դարը կենսափորձից էլի համոզմունք է, պարզապես փորձում ես այն լսարանի այն մասը, որոնք ոգեղեն են եւ կարծում են բանը նվաճվել, նրանց ջրավա բայեթե վրա սառը ջուր չցանես, բայց ամեն դեպքում մերոնց ստաբուցան եմ կանչում ես, ստապ նայել, ստապ գնահատել, եւ միակ ձեր բերումը, որը Արցախն է, փաստացի, որը հայերից արժի համակարգի հավաքատեղին է, որտեղ գտնվում են այն բոլոր արժեքները, որոնք մեզ հայ են պահում, մեր տեսակը պահպանում են, որը Արցախը մեր սրբարանային օջախն է, եվ ես ամբողջը թողել ապակողմ նորոշվել, որ ինչ-որ մեկը մեզ բան խոստանա, ես անենք, այն անենք, սա նշանակում են դեր մեր ազգը հին ազգ կոչվելու իրավունք չունի, այդպես դատում են պատանիները, խաղերը, կենսապոր չունեցողները, եվ կոչ եմ անում, որ սևերվեն միակ հաղթանակի արցախյան խնդրի շուրջ, ամբողջ մարդկային, ֆինանսական, բոլոր տեսակի գիտական, բոլոր ձեռքբերումները հայ մտքի, հայ կարողություններ դնել եւ զորացնել, դարձնել անարիք երկիր Արցախը, որին կհաջորդի մնացած հարցերի լուծումը։ Շնորհակալություն եմ առաջարկում, Ստեփան ջան։ Ստեսություն, մինչև նոր հանդիպում։ Ստեսություն, մինչ հանդիպում։